Սերներ մեր Տեր ու Փրկիչ Աստծո Հիսուս Քրիստոսի խաղաղություն թող լինի ձեզ բոլորիդ հետ։ Հիշում եմ տարիներ առաջ 2023 թիվն էր Աստծո հետ առավոտյան ժամանակ անցկացնելու ընթացքում սրա մասին եղել է արդեն առիթ խոսել եմ, սա 20-22 թվի պատերազմներից հետո էր, մի խորը քուն նստածս տեղը մի խորը քուն եկավ ինձ վրա և տեսնում եմ ու իմ առաջ բացվեց մի տեսարան, մի տեսիլք բացվեց, որտեղ տեսնում եմ գուբը, խավարի գուբը բացվեց, անդունդի գուբը բացվեց, այսինքն դա դժոխքից գուբ բացվեց, դարպասի պես մի բան բացվեց ու սև ծուխի պես, գիտես, կարծես դա նման էր մի ռեզինի, որ ռեզինը, որ դուք վառում եք, ինչ ձևի ծուխա, մուրի պես ծուխա դուրս գալի, այդպես մի ծուխ, մի տենց մառախուղի պես, ամպի պես բարձրանում էր վերև ու սկսում էր տարածվել ապրիդիլյոնի ցենց ատմոսֆերի վրա սկսում էր դա տարածվել, ընդլայնվել է ծուխը, սև։ Ու այդ ծուխի մեջից ամենահետաքրքիրը, այդ ծուխը, որ դուրս էր գալի, այդ գուբը, որ բացված դուրս էր գալի, լսում եմ երաշտության ձայներ, որ դուրս էր գալի։ Բայց դա անդունդից եկած երաշտություն էր, անդունդից բարձրացող երաշտության ձայներ էր, և ասվում էր հետևյալ բառերը. «Քոնն են որդիք իմ ջահել», անընդհատ կրկնվում էր հայրենի երկիր, «Քոնն են որդիք իմ ջահել, քոնն են որդիք», սա երաշտության պես դուրս էր գալի ամեն անգամ, այդ սև ծուխը, այդ ամպը հելնում էր ու ծածկում էր։ Եվ իմ աչքերը բացելով ես հիշում եմ այդ երաշտությունը, որ շատ անգամ հռչակելով խոսել ենք, երգել ենք դրա մասին, համաձայնվել ենք այս բառերի հետ։ Եթե դուք վերցնեք այդ երաշտությունը կտեսնեք գրված է. «Իմ պապերն են քեզ շահել, իմ եղբայրքն են քեզ պահել», երրորդ պունկտ ասում է «Քոնն են որդիք իմ ջահել», պապեր, եղբայրներ ու ջահելներ։ Հիմա այս իրավիճակը խնդրում եմ ձեզ, որ ինքներդ քննեք, սա իմ հայտնությունը չի, սա աստվածային հայտնությունն է մեզ բոլորիս համար, սա ինձ համար չէր միայն ուղարկված։ Ես խնդրում եմ, քննեք իմ ասածը և հասկացողությամբ, ըմբռնողությամբ, Աստծո Սուրբ Հոգու առաջնորդությամբ այս հռչակումը վերացրեք, եկեք ազգովի, ովքեր հավատում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ու այն ինչ որ ես հիմա փոխանցում եմ ձեզ, եկեք ազգովի ասենք Տեր, մենք խոստովանում ենք սա որպես հռչակված խոսքեր մեր ջահել սերնդի, մեր մատաղ սերնդի վրա Տեր, ապաշխարում ու խոստովանում ենք սա որպես մեղք Հիսուսի զորավոր անունով։ Տեր, քոնն են որդիք, մեր զավակները քոնն են, Տեր, քոնն այս երկիրը, քոնն այս հողը, Տեր, քոնն այս երկիրը, Տեր, դու ես պահում, աղոթում եմ, Տեր, մենք զավակ չունենք տալու, մորթվելու, Տեր, մենք քեզ ենք հանձնում, Տեր, այս երկիրը, եթե երկիրը դու չպահես, Տեր, զուր են արթուն մնում նրա պահապանները։ Իմ Աստված, քո խոսքը կասի, որ ձիերը պատրաստում են պատերազմի օրվա համար, բայց հաղթանակը Աստծուց է։ Տեր, քոնն են մեր որդիք, թե ջահել, թե ահել, Տեր, բոլորը քոնն են, Տեր։ Խնդրում եմ ների՛ր, որ այս բառերի հետ մենք համաձայնվել ենք, հռչակել ենք սա, կիրառել ենք մեր առօրյա կյանքի մեջ, Տեր Հիսուս, խոստովանում ենք սա որպես մեղք, հրաժարվում ենք այս բառերից, այս հռչակումներից Հիսուսի զորավոր ու սուրբ անունով։ Տեր, ասում ենք, որ քոնն են Հիսուս որդիք մեր ջահել, քոնն են զավակներն ու դուստրերը քոնն են, Տեր։ Օ Աստծո որդի, սա քոնն են, այս երկիրը քոնն է, Տեր։ Մենք որպես հավատացյալ ժողովուրդ Քրիստոսին պաշտող, ընդունող, նրա ճշմարտության խոսք ընդունող ժողովուրդ ասում ենք, Տեր, քոնն են որդիք մեր ջահել, Հիսուս, մենք փոխում ենք այդ ամեն դժոխքից դուրս եկած խոսքերի բառը և ասում ենք, որ քոնն են մեր որդիքը, Տեր, քոնն են մեր զավակները, Տեր, դուստրերը, որդիները քոնն են, իմ Աստված, ովքեր համաձայն կլինեն կարող են աղոթել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի զորավոր ու սուրբ անունով։ Օրհնյալ լինի մեր Տիրոջ անունը։ Մնացեք խաղաղությամբ, սիրելիներ։